Եթերում պաշտպանության նախարարության տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի վարչության Զինուշ հերոստացրագրի տարեվերջյան ամփոփիչ թողարկումն է բարև ձեզ։ Բարև ձեզ։ Թողարկում, որն անդրադարձ է 2012 թվականին ազգային բանակի կենսագործունեության շրջանակում տեղի ունեցած կարևորագույն իրադարձություններին։ Եվ այսպես, հայրենիքն ընդգրկում է ոչ միայն անցյալն ու ներկան, այլև գալիքը։ Իսկ գալիքի արևի ներքո մեր արժանապատիվ կեցությունն ապահովելու համար մենք չունենք այլ ընտրանք, քան մեր անցած ու ներկայի ձեռքբերումներով կայացած ազգային բանակի մարտունակության հետագա բարձրացումը։ Մեր բանակն անցավ ծանր կորուստների ու փառավոր հաղթանակների ուղի, որը մեծ հաշվով մեր երկրի ու ազգի նորագույն պատմության ուղին է։ Անվիճարկելի է, որ մեր ներկա ազատությունն ու խաղաղությունը մեզ ոչ ոք նվեր չի տվել։ Մենք դրանք ազգովի նվաճել ենք արյան գնով, նվաճել ենք դաժանագույն պատերազմում։ Փորձություններից մենք դուրս եկանք պարզ ճակատով, գալիք փորձություններին էլ նույնպես կդիմակայենք պարզ ճակատով, իսկ այդ ճակատը հայոց բանակն է, արցախյան պատերազմում ծնված, մեր անկախ պետականության դարավոր երազանքի լույսով ճառակած բանակը։ Եվ այդ բանակը, որ անկախ ու ինքնիշխան պետության ամենակարևորագույն խորհրդանիշն է, ազգի հպարտությունն ու անվտանգության պատվարը, ուժն ու հզորությունը, ժողովրդի խաղաղության ու ստեղծարար աշխատանքի երաշխավորը, այս տարի նշում էր կազմավորման հոբելյանական 20-րդ տարեդարձը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կազմավորման 20-րդ տարեդարձին նվիրված պաշտոնական հանդիսությունների մեկնարկը տրվեց հունվարի 27-ին։ Այդ օրը նախագահական նստավայրում Հայաստանի Հանրապետության նախագահ, զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյանը հյուրընկալել էր Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության և զինված ուժերի գլխավոր շտաբի ղեկավարությանը, բարձրաստիճան սպայակազմին և քաղաքացիական հատուկ ծառայողներին, ինչպես նաև մի խումբ զինծառայողների ու ազատամարտիկների։ Ազգային բանակի 20-ամյակի արդիվ, ինչպես նաև բանակաշինության գործում մատուցած նշանակալի ծառայությունների, հայրենիքի սահմանները պաշտպանելիս ցուցաբերած խիզախության և անձնվիրության համար, Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրերով Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մի խումբ զինծառայողներ և ազատամարտիկներ պարգևատրվեցին կառավարական շքանշաններով և մեդալներով, շնորհվեցին նաև զինվորական բարձրագույն կոչումներ և քաղաքացիական հատուկ ծառայության դասային աստիճաններ։ Բանակի հոբելյանական 20-րդ տարեդարձին նվիրված տոնական գլխավոր հանդիսությունը կայացավ Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում։ Համալիրի մուտքը զարդարվել էր հայոց բանակն ու հայ ժողովրդին տարբեր ժամանակաշրջաններում ներկայացնող բեմադրություններով։ Միջոցառումն էլ մեկնարկեց փոքրիկ զորահանդեսի բեմադրությամբ և Հայաստանի Հանրապետության զինված ուժերի դրոշների ներսվերմամբ։ Ազատությունն ու անկախությունը սոսկ գեղեցիկ խոսքեր չեն, դրանք մարդու, հանրության և ազգի զարգացման ու ստեղծարար աշխատանքի համար կենսականորեն անհրաժեշտ պայմաններ են։ Եվ արդեն 2 տասնամյակ է, ինչ ազգային բանակը, հավատարիմ մնալով իր կոչմանը, հայ ժողովրդի համար ապահովում է հենց այդ պայմանները, Հայաստանի և Արցախի սահմանները զերծ պահելով արտաքին ոտնձգություններից։ Հայկական բանակ այս արտահայտությունն էր հնչում բեմադրություններում, Հանրապետության երկիչ երկչուհիների կատարումներում, որոնց հայրենաշունչ ու բանակային երգն ու պարերը նոր լիցքեր հաղորդեցին տոնական դրամատրությանը։ Հիվախ, հիվախ, ամպեիչ է, մայրեն երկրի գլխում, հիվախ, հիվախ, ամպեիչ է, մայրենի երկրի գլխում, շատ քաջերի հետ իմ գյարներ, վիդա է դարել սարերում, շատ քաջերի հետ Fida e darer sarerum Նման դեմը վեսարերում
Հայոց բանակի 20-ամյա Հոբելյանի արթիվ հունվարի 29-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում նորին սուրբոցություն տերտեր Գարեգին II-ի հանդիսապետությամբ մատուցվեց Սուրբ Պատարագ։ Պատարագի ընթացքում հրապարակվեց ամենայն հայոց կաթողիկոսի սրբատար կոնդակը Հայոց բանակի 20-ամյա Հոբելյանի կապակցությամբ։ Հայրապետական կոնդակով Հայոց բանակին պահապան հրճակվեց Մայրաթոր Սուրբ Էջմիածնում պահվող Հայոց Աշոտ Բ. Երկաթ թագավորի Սուրբ Խաչը, որի մեջ ամփոփված է տիրոջ գեներալ Խաչապայտի մասունքը։ Վեհապար Հայրապետի տնօրինությամբ պատրաստվել էր պատմական Սուրբ Խաչի կրկնօրինակը, որի կենտրոնում զետեղվել է տիրոջ Խաչապայտի մասունքի Սուրբ Նշխար։ Պատարագի ավարտին տեղի ունեցավ պահապան Սուրբ Խաչի կրկնօրինակի օրնության արարողությունը։ Նորաոց Խաչը փոխանցվեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությանն ու զինված ուժերի հոգևոր առաջնորդությանը։ Տիրոջ Խաչապայտի մասունքը կրող խաչն այնուհետև շրջեց զինված ուժերի զորամասերով և Հայաստանի Հանրապետության սահմաններով, հայ զինվորին հաղորդելով Սուրբ Նշանի օրնաբեր զորությունը։ Ազգային բանակի համար չնայած տարին հոբելյանական էր, բայց եւ այնպես զինված ուժերը շարունակել են գործել ըստ 2012 թվականի մարտական պատրաստության պլանի եւ առաջնորդվել են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պատրաստությանը եւ պաշտպանական բարեփոխումներին որակական առաջընթաց կարգախոսով։ Տարին էլ հայտարարված էր մարտական խնդիրների կատարման արդյունավետության բարձրացման եւ մարտական վարպետության ամրապնդման տարի։ Երկրի ու ժողովրդի անվտանգության, ինչպես նաև քաղաք զարգացման ու բարեկեցության համար անհրաժեշտ պայմանների ապահովման գործընթացը բնականաբար պայմանավորված են զինված ուժերի մարտունակությամբ և դրա հետագա բարձրացմամբ։ Մարտունակության բարձրացումն իր հերթին մի գործընթաց է, որը շարունակվում է կլոր տարին, և ահա 2012 թվականին զինված ուժերում ուսումնական փուլի մեկնարկը տրվեց հունվարի 10-ին։ Զինված ուժերի 2012 թվականի ձմեռային ուսումնական փուլի մեկնարկի կապակցությամբ զորամասերում նախ անցկացվեցին հանդիսավոր միջոցառումներ, որոնց արդեն տագնապ ուսումնական ազդանշանով հաջորդեցին մարտավարամասնագիտական գիտելիքների ու գործնական կարողությունների զարգացմանը միտված դասընթացներն ու պարապմունքները։ Ռազմական ուսուցման գործընթացն ազգային բանակի մարտական պատրաստության կարևոր բաղադրիչն է։ Ուսումնական փուլի մեկնարկով սկսվում է ռազմական ուսուցման գործընթացը, որի ժամանակ զինվորները ձեռք են բերում տեսական և գործնական անհրաժեշտ գիտելիքներ, հմտություններ և ունակություններ, զարգացնում են իրենց զինվորական վարպետությունը։ Մի գործընթաց, որը ներառում է ընդհանուր և մարտավարամասնագիտական տեսական ու գործնական պարապմունքները, համալիր մարզումները, զորավարժությունները։ Այս ամենի նպատակն էլ անշուշտ մարտունակ զինվորի ձևավորումն է, այն զինվորի, ով ռազմական ուսուցման գործընթացում յուրացնելով զինվորական ծառայության պահանջները, զինվորական մասնագիտության առանձնահատկությունները և զարգացնելով բարոյակամային հատկանիշները, ստանձնում է հայրենիքի պաշտպանի Սուրբ գործը։ Ի վերջո, յուրաքանչյուր զինծառայողի գիտելիքներից ու մարտական պատրաստությունից է կախված մեր զինված ուժերի մարտունակությունը։ Եվ ինչպես նախորդ տարիներին, այնպես էլ 2012 թվականին հայ զինվորը քաջ գիտակցել է, որ հակառակորդի հնարավոր ոտնձգությանը հակազդող միակ զսպաշապիկը թե իր, թե մեր զինված ուժերի մարտունակության բարձր աստիճանն է։ Ինչպես նշեցինք, 2012 թվականը զինված ուժերում հայտարարված էր մարտական խնդիրների կատարման արդյունավետության բարձրացման և մարտական վարպետության ամրապնդման տարի։ Վարպետության պատշաճ մակարդակն էլ բնականաբար ձեռք է բերվում ուսումնական փուլերի ընթացքում անցկացվող մարտավարամասնագիտական դասընթացների ու պարապմունքների ընթացքում։ Եվ հենց վարպետության այդ պատշաճ մակարդակի շնորհիվ հայ զինծառայողները մեր երկրի պետական սահմանի հայ-ադրբեջանական գծում, ասել է թե մարտական դիրքերում, ապահովել են մեր ժողովրդի անվտանգությունը։ Ապահովել են կանխելով հակառակորդի ձեռնարկած բոլոր սադրանքներն ու ոտնձգությունները և միաժամանակ արժանի հակահարված հասցնելով նրան։ Հայ-ադրբեջանական սահմանում ազգային բանակի ժամկետային և պայմանագրային զինծառայողների կողմից իրականացվող դիտարկումն անընդհատ է։ Գիշեր թե ցերեկ աչալուրջ սահմանապահն իր տեղում է, մշտապես պատրաստ հակառակորդի սադրանքին, ու թերևս ամեն մի դիտարկում նրանց ավելի է մոտեցնում հայրենիքի ճանաչմանը, ինչ որ իմաստով նաև ինքնաճանաչողությանը։ Սահմանից, ինչպես նաև սահմանը հսկող զինվորից, նրա զենքից ու կամքի ուժից,
նրա զգոնությունից ու աչալրջությունից է սկսվում հայրենիքը։ Այս երևույթը հասկանալու համար պետք է գոնե մեկ անգամ լինել սահմանում։ Պետք է լինել այն զինվորների կողքին, ովքեր զգոն ու աչալուրջ կանգնած են դիտակետում, ձեռքը զենքի ձգանին, հոգին մայր երկրի հետ։ Նրանց ենք մենք վստահել մեր անդորը, նրանց ենք ի պահ տվել մեր հայրենիքը, նրանցով ենք հպարտ, նրանցով ենք զորեղ։ Հենց այստեղ, մարտական դիրքերում, հայրենիքն ու զինվորը միահյուսվում են, դառնում մեկ ամբողջություն, ապահովելով մեր պետականության, մեր ժողովրդի անվտանգությունը։ Այսօր հայրենիքի պաշտպանն այն կերպարն է, ով սերտելով ռազմական գործը, յուրացնելով իրեն կցված պարազինության առանձնահատկությունները, կանգնում է հայրենիաց եզերքին, հակառակորդին դեմ հանդիման, կանգնում է խրոխտ ու անվարան, թիկունքին զգալով իր ազգի ուժը։ Եվ մարտական հերթապահության մեջ ներգրավված զինվորի երազանքը մեկն է, որ միշտ պայծառ ու անաղարտ մնան հայոց աշխարհի գույները։ Զինված ուժերի մարտոնակության հետագա բարձրացման գործում բնականաբար կարևոր նշանակություն ունեն նաև հրամանատարական կազմի գիտելիքների ամրապնդումն ու կատարելագործումը։ Չէ՞ որ ազգային բանակի հրամկազմն է պատասխանատու իրեն ենթակա ստորաբաժանումների ուսումնական գործընթացի, մարտական պատրաստականության և կարգապահության համար։ Իհարկե, իսկ դա նշանակում է, որ զինված ուժերի հրամկազմը նույնպես պետք է շարունակ կատարելագործի իր գիտելիքները, իր զինանոցը հարստացնի ռազմական ոլորտի նորություններով, տեղյակ լինի աշխարհակաղակական զարգացումներին և տարածաշրջանում առկա իրավիճակին։ Եվ հենց այս խորապատկերում պետք է դիտարկել զինված ուժերի շրջանակում 2012 թվականին հրամկազմի մասնակցությամբ անցկացված բազմաբնույթ հավաքները։ Հրամանատարական կազմի գիտելիքների ամրապնդումն ու կատարելագործումը զինված ուժերի համար կարևոր նշանակություն ունեն։ Ահա թե ինչու, ինչպես նախորդ տարիներին, այնպես էլ 2012 թվականին կարևորվել են զինված ուժերի հրամկազմի մասնակցությամբ անցկացվող բազմաբնույթ հավաքները։ Դրանցից առաջինը Պաշտպանության նախարարության վարչական համալիրում փետրվարի 20-ին մեկնարկած զինված ուժերի ղեկավար կազմի երրորդ օպերատիվ հավաքն էր։ Ռազմավարության և օպերատիվ արվեստի բնագավառներում օպերատիվ շտաբների սպաների գիտելիքների և ունակությունների բարձրացման ու կատարելագործմանը միտված հավաքին ներգրավված էին Պաշտպանության նախարարության ու գլխավոր շտաբի ղեկավար կազմը, բանակային զորամիավորումների, վարչությունների և առանձին բաժինների պետեր ու տեղակալներ։ Օպերատիվ հավաքի շրջանակում մասնակիցներն ունկնդրեցին Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանի, ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Արթուր Բաղդասարյանի, Պաշտպանության և արտաքին գործերի նախարարներ Սեյրան Օհանյանի և Էդվարդ Նալմանդյանի, զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովի դասախոսությունները։ Դրանց միջոցով մասնակիցները ցանոթացան Հայաստանի Հանրապետության միջազգային համագործակցությանը, արտաքին քաղաքականությանը, ազգային անվտանգության խնդիրներին, պաշտպանական ռազմավարական վերանայման արդյունքներին ու բարեփոխումների ընթացքին, զինված ուժերի հրամանատարական կազմի և զինվորական իրավապահ մարմինների համագործակցությանը, պաշտպանական ոլորտի օրենսդրական զարգացմանը, սպառազինության և ռազմական տեխնիկայի ձեռքբերումներին և այլն։ Հավաքի շրջանակում մասնակիցները եղել են նաև Մարշալ Բաղրամյանի անվան զորավարժանում, ինչպես նաև Պաշտպանության նախարարության արդի չափանիշներին համապատասխան հրաձգարանում, ստուգարկներ հանձնելով կրակային պատրաստությունից։ Անցնող տարվա ընթացքում, ըստ ուսումնական տարվա մարտական պատրաստության պլանի, զինված ուժերում անցկացվել են նաև հրամանատարական հավաքներ։
Հավաքներ, որոնք միտված էին զինված ուժերի հրամկազմի տեսական ու գործնական գիտելիքների խորացմանը, ղեկավարման ունակությունների կատարելագործմանը, հնարավոր մարտական գործողությունների ժամանակ համապատասխան մարտական տեղաշարժերի ու կրակի կառավարման կարողությունների զարգացմանը։ Աշխարհաքաղաքական ներկա պայմաններում երկրի անվտանգության ապահովման տեսանկյունից կարևոր է ոչ միայն սեփական զինված ուժերի մարտունակության բարձր աստիճանը, այլև համագործակցությունը միջազգային և տարածաշրջանային ռազմաքաղաքական կառույցների հետ։ Ըստ այդմ 2012 թվականն ազգային բանակի համար նշանակալից էր ինչպես նախքին համագործակցությունների օնլայն մանուխորացման, այնպես էլ մի շարք նոր պայմանավորվածությունների ձեռքբերման առումով։ Անցնող տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության համակարգի միջազգային պաշտպանական և ռազմական համագործակցությունն իրականացվել է միջազգային համարժեք պարտավորվածությունների իրականացման ընդառաջ միջազգային ներգրավման և Հայաստանի Հանրապետության պաշտպանական բարեփոխումներին սատարելու նպատակով առաջավոր փորձի ուսումնասիրման զուգահեռականներով։ Շարունակվել է համագործակցության ընդլայնումն անվտանգության երկու հանգուցային համակարգերի, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության, ՆԱՏՕ-ի և դրանց անդամ պետությունների հետ։ Զգալի աշխատանքներ են իրականացվել երկկողմ և բազմակողմ ձևաչափելու միջազգային համագործակցության իրավապայմանագրային ապահովման ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության և Իտալիայի կառավարությունները պաշտպանական բնագավառում համագործակցության վերաբերյալ համաձայնագիր են ստորագրել, անց են կացվել հայ-ռուսական, հայ-բելարուսական, հայ-կիպրական ռազմատեխնիկական համագործակցության միջկառավարական հանձնաժողովների նիստեր։ Կայացել են Ռուսաստանի, Ղազախստանի, Իտալիայի և Լիտվայի պաշտպանության նախարարների պաշտոնական այցերը Հայաստան։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի գլխավորած պատվիրակությունները մասնակցել են հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության և ԱՊՀ պաշտպանության նախարարների խորհրդի նիստերին։ Կայացել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի գլխավորած պատվիրակության աշխատանքային այցը Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարն աշխատանքային այցով գտնվել է նաև Աֆղանստանում, որտեղ հանդիպումներ է ունեցել Աֆղանստանի պաշտպանության նախարարի, Աֆղանստանում անվտանգության աջակցության միջազգային ուժերի, ISAF առաքելության ղեկավարության և Կունդուզի օդանավակայանում ու Mike Span զինավանում իրենց ծառայությունն իրականացնող հայ խաղաղապահների հետ։ Երևանում կազմակերպվել են երկու նշանակալի միջազգային միջոցառումներ. գործընկերություն հանուն խաղաղության կոնսորցիումի կրթողների ամենամյա միջազգային համաժողովը և տարածաշրջանային անվտանգության դինամիկան հարավային Կովկասում խորագրով ամենամյա միջազգային ֆորումը։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության ուղղությամբ հիմնական ուշադրությունը սևեռվել է օպերատիվ արձագանքման հավաքական ուժերի գործունեության արդյունավետ մեխանիզմների հետագա զարգացմանը։ Տարվա ընթացքում առավել նշանակալի իրադարձությունը Հայաստանի Հանրապետության տարածքում սեպտեմբերին անցկացված ՀԱՊԿ փոխգործակցություն 2012 բազմազգ զորավարժություններն էին, որոնց հիմնական նպատակը Հայաստանի դեմ զինված հարձակման դեպքում ՀԱՊԿ հավաքական անվտանգության մեխանիզմների և ընդհացակարգերի փորձարկումն էր։ Շարունակվել է համագործակցությունը ՆԱՏՕ-ի հետ բազմակողմ ու Ամերիկայի Միացյալ Նահանգների և Հյուսիսատլանտյան դաշինքի այլ երկրների հետ երկկողմ ձևաչափերով։ Այս ուղղությամբ համագործակցությունը բևեռվել է խաղաղապահության, հերարշավային բուժապահովման, մարդասիրական ականաձերծման, ինչպես նաև անձնակազմի կառավարման, ռազմական կրթության և արեստավարժ սերժանտական կազմի ոլորտներում բարեփոխումների վրա։ 2012 թվականին նույնպես շարունակվել է միջազգային փորձագիտական և խորհրդատվական խմբերի հետ համագործակցությունը։ Պաշտպանական պլանավորման, բյուջետավորման, ծրագրավորման և ռեսուրսների կառավարման ոլորտի բարեփոխումներում օգտագործվել է Ամերիկայի Միացյալ Նահանգների պաշտպանական ռեսուրսների կառավարման ինստիտուտի ներուժը։ Տարվա ընթացքում 3 անգամ Հայաստան է այցելել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի անձնակազմի կառավարման ոլորտի բարեփոխումներին և արեստավարժ սերժանտական կազմի զարգացման նոժանդակող ԱՄՆ-ի և Մեծ Բրիտանիայի համատեղ փորձագիտական խումբը, որը խորհրդատվական օժանդակություն է տրամադրել սերժանտական և սպայական կազմերի միջև գործառույթների ու պարտականությունների բաշխման, սերժանտների դրամական բավարարման, սերժանտական կազմի ընտրության, կոչումային ու պաշտոնեական առաջխաղացման հարցերի վերաբերյալ։ Նոյեմբերին հերթական այցով Հայաստանում էր գտնվում Հայաստանի Հանրապետության ռազմակրթական բարեփոխումների նոժանդակող ՆԱՏՕ-ի հովանու ներքո ձևավորված միջազգային փորձագիտական խումբը,
որը խորհրդատվական աջակցություն է ցուցաբերել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ավագ սպայակազմի հրամանատարաշտաբային դասընթացների, ինչպես նաև արեստավարժ սերժանտական կազմի պատրաստության ուսումնական ծրագրերի մշակման ուղղությամբ։ Ընդլայնվել է Հայաստանի ռազմական ներդրումը միջազգային անվտանգության ու խաղաղության ջանքերում։ 2012 թվականի հուլիսից վերականգնվել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մասնակցությունը Կոսովոյի խաղաղապահ առաքելությանը։ Ներկայումս Կոսովոյի ուժերի Bond Steel զինավարում ծառայությունը իրականացնում հայ խաղաղապահների 35 զինծառայողից բաղկացած զորախումբը։ Աֆղանստանի հյուսիսում իրենց խաղաղապահ ծառայությունն են շարունակում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի 126 խաղաղապահներ, ովքեր պատասխանատու են Mike Span զինավանի ամբողջ եզրակացով պաշտպանության, Կունդուզի օդանավակայանի անվտանգության, ինչպես նաև աֆղանական ազգային բանակի ստորաբաժանումներին հրահանգչական աջակցության համար։ Ռազմական փոխգործունակության և օպերատիվ համատեղելիության ոլորտում շարունակվել է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության օպերատիվ արձագանքման հավաքական ուժերին Հայաստանի Հանրապետության կողմից տրամադրվող ստորաբաժանումների, ինչպես նաև պաշտպանության նախարարության խաղաղապահ բրիգադի ուժերով և միջոցներով համալրման գործընթացը։ Օպերատիվ կարողությունների հայեցակարգի շրջանակներում իրականացվել է բրիգադի առաջին հրաձգային գումարտակի առաջին մակարդակի գնահատում։ Զինված ուժերի շրջանակում անցկացված յուրաքանչյուր ռազմական ստուգատեսի, այսինքն մարտական կրակի կիրառմամբ իրականացված զորավարժության, ցուցադրական զորախաղի կամ մարտավարական զորաշարժի նպատակը զինազնակազմին մարտավարամասնագիտական ունակություններն ու կարողությունները լիովին դրսևորելու հնարավորություն է տալիս։ Սակայն երբ խոսքը վերաբերում է միջազգային համատեղ ստուգատեսին, ապա այդ պարագայում հարցը պետք է դիտարկել նաև այլ տեսանկյունից։ Իսկ այդ տեսանկյունն այն է, որ միջազգային ստուգատեսում պետք է հանդես գաս ամենայն պատասխանատվությամբ ու արհեստավարժությամբ, բարձր պահելով երկրիդ ու ազգային բանակիդ պատիվը։ Եվ ահա հայ զինծառայողները պատվախնդրությամբ ներկայացան մեր երկրում սեպտեմբերին անցկացված փոխգործակցություն 2012 զորավարժությանը։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության արագ արձագանքման ուժերի շրջանակում անցկացվող ամենամյա զորավարժության մասնակիցներին այս տարի հյուրընկալել էր Հայաստանը։ Փոխգործակցություն 2012 խորագիրը կրող ստուգատեսի անցկացման վայրն էլ Մարշալ Բաղրամյանի անվան զորավարժանն էր։ Ժամանելով Հայաստան, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ երկրների զինված ուժերի ստորաբաժանումները տեղակայվեցին նախապես բացազատված ու կենցաղային անհրաժեշտ բոլոր պայմաններով ապահովված վրանային ավանում, և արդեն տեղում պատրաստվելով զորավարժության առաջադրված մարտական խնդիրների լուծմանը, սկսվեցին ստորաբաժանումների ամենօրյա վարժանքները, որոնք անցկացվում էին ինչպես առանձին-առանձին, այնպես էլ մասնակից երկրների ստորաբաժանումների հետ համատեղ։ Սեպտեմբերի 15-ին էլ տեղի ունեցավ զորավարժության բացման հանդիսավոր արարողությունը։ Ողջունելով զորավարժության մասնակիցներին, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանն արձանագրեց, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության օպերատիվ արձագանքման հավաքական ուժերը տարեստարի առավել ներդաշնակ ու փոխհամաձայնեցված են իրականացնում առաջադրված խնդիրները, ինչը վկայում է այն մասին, որ զորավարժություններին մասնակից որևէ երկրի դեմ ուղղված սպառնալիքների և ագրեսիայի առկայության դեպքում միացյալ ուժերով կապահովեն փոփոխություն։ Եվ ահա սեպտեմբերի 19-ին տրվեց փոխգործակցություն 2012 զորավարժության վճռական փուլի մեկնարկը։ Մարտական խնդիրների կատարումն ընթացքի մեջ է, մասնակիցները գործում են ըստ սցենարի։ Նախ հակաօդային պաշտպանության, ավիացիայի և հրետանու միջոցներով խոցվում են սկզբնական թիրախները, այնուհետև առաջ են շարժվում ցամաքային ուժերը։ Գործողությունները զարգանում են մի քանի ուղություններով՝ պետական սահմանի պաշտպանություն, գրոհային խմբերի չեզոքացում, ահաբեկչության կանխարգելում, հակահարձակում, խաղաղ բնակչության և գերիների ազատ արձակում։ Իրականացվում են նաև առաջին բուժօգնության ցուցաբերում, բրկարարական աշխատանքների կազմակերպում, քիմիական և այլ տեխնածին վտանգների կանխարգելում և այլն։ Փոխգործակցություն 2012 համատեղ զորավարժության եզրափակիչ փուլի ընթացքում մասնակից պետությունների օդադեսանտային և աերոմոբիլային խմբերը, մոտորաձկային ստորաբաժանումները, հ
հրետանին, ավիացիան, հատուկ նշանակության ուժերը եւ մյուս ստորաբաժանումները կատարում են զորավարժության սցենարով նախատեսված բոլոր խնդիրները։ Օպերատիվ արձագանքման հավաքական ուժերի զորախմբի համատեղ հատուկ գործողությունների արդյունքում խոցվում են պայմանական հակառակորդի թիրախները։ Անցկացված ցուցադրական զորավարժությունը կարևորվեց նաև նրանով, որ առաջին անգամ ՀԱՊԿ անդամ երկրների զինված ուժերի զորավարժություններին մասնակցեցին Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչները, իսկ հետախուզության նպատակով կիրառվեց հայկական արտադրության անօթաչու թռչող սարք։ Ընդհանուր առմամբ զորավարժությունները հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ երկրների զինված ուժերի զինծառայողներին ճգնաժամային պայմաններում առավել արդյունավետ գործելու համընդհանուր սպառնալիքների դիմագրավմանը միասնաբար հանդես գալու հնարավորություն տվեցին։ Ըստ զորավարության ղեկավարության գնահատականի, ՀԱՊԿ օպերատիվ արձագանքման հավաքական ուժերը համադրված և համաձայնեցված գործողություններով ապացուցեցին, որ կարող են դիմակայել ցանկացած սպառնալիքի և համարժեք պատասխան տալ հակառակորդին։ Վճռական փուլի ավարտին հաջորդեց պարգևների հանձնման հանդիսավոր արարողությունը։ Փողգործակցություն 2012 համատեղ զորավարժությունների նախապատրաստման և պատշաճ անցկացման համար, ինչպես նաև ստուգատեսի ընթացքում աչքի ընկած մի խումբ զինծառայողներ արժանացան Հայաստանի և մասնակից մյուս երկրների գերատեսչական մեդալների, պատվոգրերի և արժեքավոր նվերների։ Ուրվագծելով 2012 թվականին ազգային բանակի կենսագործունեության առանցքային դրվագները, չեն կարող չանդրադառնալ հոկտեմբերին կայացած ռազմավարական հրամանատարաշտաբային զորավարժություններին։ Ընդ որում զորավարժությունները, որոնք նախադեպ էին թե իրենց ծավալներով, թե տևողությամբ ու ռազմական տեխնիկայի քանակով, հատկանշական են նաև պահեստազորային ռեսուրսների ներգրավմամբ։ Հոկտեմբերի 1-ին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մարտական պատրաստության պլանի համաձայն մեկնարկեցին ռազմավարական հրամանատարաշտաբային զորավարժությունները։ Լայնածավալ ստուգատեսը միտված էր պաշտպանության նախապատրաստման և վարման մարտական խնդիրների կատարման, զորքերի վերախմբավորման և փոխգործակցության հմտությունների, ինչպես նաև անձնակազմի դաշտային վարժվածության կատարելագործմանը։ Զորավարժությունների առաջին փուլի պլանի համաձայն ուսումնական կենտրոններում և նախորոշման շրջաններում բացահայտվեցին հրամանատարական կետեր, իրականացվեցին ստորաբաժանումների զորահամալրման և մարտական ներդաշնակման աշխատանքներ։ Զորավարժությունների նպատակն էր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ծավալման և մարտական կիրառման պլանների գործնական ստուգումը, ներգրավված ուժերի և միջոցների մարզումը, զորահավաքային խնդիրների կատարման ուղղությամբ Հայաստանի Հանրապետության պետական և տեղական ինքնակառավարման մարմիններին, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ղեկավարման ուղակներին և զորահավաքային ռեսուրսներին գործնական փորձի հաղորդումը, զորահավաքային մարմինների և ռեսուրսների հնարավորությունների ուսումնասիրումը և ճշգրտումը, շտաբների գործողությունների ներդաշնակումը։ Զորավարժանքների առաջին իսկ օրվանից սկսեց գործել գլխավոր հրամանատարական շտաբը, որում ներառված էին զինված ուժերի վարչությունների և առանձին բաժինների պետերը։ Շտաբի աշխատանքները գլխավորում էր զորավարժության ղեկավար Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովը։ Զորավարժության երկրորդ փուլի շրջանակներում էլ տեղի ունեցան մարտավարամասնագիտական վարժանքներ և մարտական կրակով անցկացված ստուգատեսներ, իրականացվեցին մի շարք այնպիսի միջոցառումներ, որոնք մինչ այդ պլանավորվել և իրականացվել էին միայն տեսականորեն։ Մասնավորապես, զինված ուժերից բացի ռազմավարական հրամանատարաշտաբային զորավարժությանն առաջին անգամ ընդգրկվեցին նաև Հայաստանի Հանրապետության կառավարության առընթեր ոստիկանական և սահմանապահ զորքերը։ Առաջին անգամ գործնականում իրականացվեցին հակաօդային պաշտպանության զորքերի լայնածավալ խուսավարուն տեղաշարժեր, մշակվեցին մարտավարության վարման նոր եղանակներ։ Ընդ որում դրանց մշակման ընթացքում հաշվի էին առնվել հավանական հակառակորդի թե ավիացիայի քանակական ավելացումը, թե հնարավոր գործողությունների բնույթը։ Անցկացված վարժանքները միտված էին մարտական խնդիրների կատարման, զորքերի վերախմբավորման և փոխգործակցության գործնական հմտությունների կատարելագործմանը։ Դրանից բացի զորավարժությունը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կրճատված կադրային կազմով և նոր կազմավորվող զորամասերի ստորաբաժանումների զորահամալրման և մարտական ներդաշնակման, զինված ուժերի լրահամալրման և ծավալման իրականացումը ստուգելու հնարավորություն ընձեռեց։ Զորավարժությունների արդյունքների վերլուծությունը միանշանակորեն վկայեց։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը պատրաստ են հարկ եղած դեպքում արագ արձագանքելու և
արժանի հակահարված տալու մեր սահմաններին եւ մեր խաղաղության ուղղված ցանկացած ոտնձգությանը։ Զինված ուժերի բնականոն կենսագործունեությունն ապահովելու համար անշուշտ կարևոր նշանակություն ունի զորքերի համադրումը, մի գործընթաց, որն իրականացվում է ազգային բանակ ժամկետային զորակոչիկների զորակոչմամբ։ Եվ հարկ է թերևս փաստել, որ 2012 թվականի գարնանային և աշնանային զորակոչերն էականորեն տարբերվում էին նախորդ տարիների զորակոչային գործընթացներից։ Տարբերվում էին առավել կազմակերպվածությամբ, թափանցիկությամբ և սոցիալական արդարությամբ։ թվականի զորակոչերն արդար և թափանցիկ անցկացնելու համար տարվա ընթացքում տեղի ունեցան մի շարք խորհրդակցություններ նվիրված զորակոչային գործընթացի խնդիրներին։ Դրանց ընթացքում լուծում տրվեցին զորակոչիկների ըստ զորամասերի թափանցիկ և արդար պաշտմանը, զորակոչի ենթակա քաղաքացիների պատշաճ և բարձր մակարդակով բուժետազոտմանը, գործող օրենքին և իրավական այլ ակտերին համապատասխան զորակոչի ապահովմանը, զինված ուժերը առողջ երիտասարդներով համալրմանը, նախկին զորակոչերի ընթացքում արձանագրված թերությունների ու սխալների բացառմանը վերաբերող խնդիրների։ Աներկբա է, որ զինված ուժերն առողջ, զինվորական ծառայությանը պիտանի զորակոչիկներով համալրելը պետական հույժ կարևոր նշանակության գործ է։ Թույլ տրված յուրաքանչյուր, թեկուզ ոչ այնքան կոպիտ սխալ, կարող է ստանալ հասարակական մեծ հնչեղություն, շահարկվել քաղաքական տարբեր շրջանակների կողմից, արդյունքում հարվածելով բանակի և պետական համակարգի վարկանիշին։ Ըստ այսմ 2012 թվականի զորակոչերն անցան սահուն և թափանցիկության ու արդարության սկզբունքով, արդյունքում ազգային բանակը համալրվեց հայրենիքին նորօրյա պաշտպաններով։ Ես Սուրիկ Արթուրի Կարապետյանս ծառայության անցնելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերում հանդիսավոր կերպով երկրում եմ անձնավորաբար ծառայել հայրենիքիս Հայաստանի Հանրապետությանը և անում նրա չխնայել կյանքը։ Ներդրել Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը և օրենքներին։ Ավերապահորեն կատարել հրամանատարների հրամանը, պահպանել ռազմական գաղտնի։ Կդրժեմ երդինը, թող պատժվեմ օրենքի ամբողջ կրթությամբ։ թվականին զինված ուժերում շարունակվել են մարտական և զորահավաքային պատրաստականության, զորքերի մարտական պատրաստության, զինվորական կարգապահության բարձրացման, սպառազինության և ռազմական տեխնիկայի արդիականացման աշխատանքները։ Իրականացվել են մարտական հերթապահության բարելավման, սահմանամերջ շրջանների բնակչության անվտանգության ապահովման կարևոր միջոցառումներ։ Այդ ամենին զուգահեռ հետևողականորեն շարունակվել են նաև զինծառայողների սոցիալական, կենցաղային և ծառայողական պայմանների բարելավման խնդիրների լուծմանը միտված աշխատանքները։ Ասվածի վկայությունն է սպայական կազմի ընտանիքներին տրված ծառայողական բնակարանները, իսկ զինծառայողներին նոր ու հարմարավետ զորանոցներն ու հարակից շինությունները։ Երկրի ու ժողովրդի անվտանգության ապահովման առաքելության իրականացմանը զուգընթաց 2012 թվականին ևս պաշտպանության նախարարության ուշադրության կենտրոնում են եղել զինծառայողների սոցիալական ու բնակարանային պայմանների բարելավման խնդիրները։ Զինվորի համար սոցիալ-կենցաղային անհրաժեշտ պայմաններ ստեղծելը երկրի անվտանգության ապահովման գործընթացի կարևորագույն նախադրյալներից է։ Չէ՞ որ միայն պատշաճ հանդերձավորված, պատշաճ սնված, զորանոցային հարմարավետ պայմաններ ունեցող զինվորները կարող են լիարժեք կերպով իրականացնել երկրի պաշտպանությունը։ Եվ ինչպես նախորդ տարիներին, այնպես էլ 2012 թվականին սոցիալ-կենցաղային որևէ խնդիր չի խոչընդոտել ազգային բանակի զինվորների ծառայությանը։ Ավելին, այս տարի ևս մեր զինված ուժերում շահագործման հանձնվեցին նոր զորանոցներ, բուժկետեր, կահավորվեցին հանգստի սենյակներ ու դասասենյակներ։
Ժամկետային եւ պայմանագրային զինծառայողների ծառայողական ու մարտական հերթապահության պայմանների բարելավմանը համընթաց մեծ ուշադրություն է դարձվել նաեւ ազգային բանակի սպայական ու ենթասպայական ազնագազմի բնակարանային ապահովման խնդրին։ Խնդիր, որի լուծման խորապատկերում 2012 թվականին նույնպես բազմաթիվ սպաներ եւ նրանց ընտանիքների անդամներ բնակարանամուտի բերկրանք ապրեցին։ Միանշանակ է, որ երկրի անվտանգության ապահովման գործին լծված յուրաքանչյուր սպա կամ ենթասպա նվիրումով ու արժանապատվորեն ծառայելու համար պետք է զերծ լինի սոցիալ կենցաղային մեծ խնդիրներից։ Իսկ այդպիսի խնդիրների շարքում անշուշտ բնակարանային հարցը առաջնային տեղ է գրավում։ Բայց երբ որակյալ կառուցված ներքին ակնահաճո հարդարանքով, կենցաղային բավարար հարմարություններով, ջերուցման համակարգով եւ անհրաժեշտ կահույքով ապահովված մի խոսքով ապրելու համար լիովին պատրաստ բնակարաններ են ոտք դնում զինծառայողն ու նրա ընտանիքի անդամները, հավատում ես, որ պետությունը եւ պաշտպանական իրատեսչությունը թեև քայլ առ քայլ, սակայն մշտապես հետամուտ են զինծառայողների սոցիալ-կենցաղային խնդիրների լուծմանը։ Այսքանով սակայն չի սահմանափակվել պաշտպանության նախարարության զինծառայողների սոցիալական ոլորտում իրականացրած գործունեությունը։ Դիլիջանի գեղատեսիլ գրքում կլոր տարին գործող Լեռնային Հայաստան առողջարանային համալիրը հյուրընկալել է զինծառայողների և նրանց ընտանիքների անդամների։ Համալիր, որտեղ ծառայողական լարվածությունը թոթափելու, լիցքաթափվելու, լիարժեք կազդուրվելու և հանգստի անմոռաց պահեր ապրելու համար ստեղծված են բարձրակարգ պայմաններ։ Զինծառայությունը անշուշտ դյուրին գործ չէ, բայց երբ ստանձնում ես հայրենիքի պաշտպանի առաքելությունը, ապա այն անթերի իրականացնելն արդեն արժանապատվության հարց է։ Եվ Հայաստանի Հանրապետության նախագահ, զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյանը, ինչպես նաև պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը եւ զինված ուժերի գլխավոր штаբի պետ գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովը հենց այդպիսի արժանապատիվ ծառայության ականատեսն են եղել մարտական հենակետեր այցելելիս։ Զինված ուժերի յուրաքանչյուր ստորաբաժանման ազնագազմի համար անկասկած յուրահատուկ իրադարձություն է, երբ իր տեղակայման վայրում կամ իր հսկողության ներքո գտնվող մարտական հենակետերում հյուրընկալում է երկրի նախագահին։ Նշենք, որ Հանրապետության ղեկավարի կողմից այդպիսի այցերը 2012 թվականին պարբերական բնույթ են կրել։ Զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյանն առաջին գծում ծանոթացել է մարտական հերթապահության գործընթացին, դիտարկել ամրաշինական կառույցները, հետաքրքրվել զինծառայողների մարտական եւ բարոյահոգեբանական պատրաստությամբ, սոցիալական պայմաններով եւ իհարկե սահմանում առկա օպերատիվ իրավիճակով։ Բնականաբար զորամասեր եւ մարտական դիրքեր կատարած շրջայցերը 2012 թվականին եղել են նաեւ պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի եւ զինված ուժերի գլխավոր штаբի պետ գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովի աշխատանքային գործունեության կարևոր բաղադրիչներից։ Շրջայցեր, որոնց ընթացքում բացի տվյալ տեղանքում իրականացվող մարտական հերթապահության առանձնահատկություններին ծանոթանալուց, տեղում քննարկվել են անվտանգության բարձրացմանը եւ ամրաշինական կառույցների ամրացմանը, ստորաբաժանումների գործողությունների ներդաշնակմանը եւ մարտունակության հետագա բարձրացմանն առնչվող հարցեր, տրվել են համապատասխան հանձնարարականներ։ Միաժամանակ նախարարը եւ գլխավոր штаբի պետը զրուցել են ստորաբաժանման ազնագազմի մարտական հերթապահության մեջ ներգրավված զինծառայողների հետ, հետաքրքրվել նրանց մարտական ոգով, միջազգային հարաբերություններով, սոցիալ-կենցաղային պայմաններով։ Սեյրան Օհանյանի եւ Յուրի Խաչատուրովի ուշադրության կենտրոնում է եղել նաեւ այն, թե զինծառայողները որքանով են դիրապետում իրենց պարտականություններին։ Եվ մշտապես խրախուսվել են այն զինծառայողները, ովքեր ցուցաբերել են պարտականությունների հրաշալի իմացություն, հստայդեմ, նաև անհրաժեշտության դեպքում դրան գործնականում կիրառելու ունակություն։ Եվ հարկ է արձանագրել, որ մեր զինծառայողները քաջ գիտեն թե իրենց պարտականությունները, թե իրենց ունակությունները գործնականում դրսևորելու եղանակները։ Չէ՞ որ նրանցից յուրաքանչյուրն ընկալում է, որ ինքը հայրենիքի պաշտպանության գործում իր մասնաբաժինն ունի եւ իր բարեխիղճ ծառայությամբ է պայմանավորված նաեւ մեր բանակի մարտունակությունը։ Սիրելի զինծառայողներ, Արցախյան ազատամարտի հարգելի զինակիցներ, զոհվածների հարազատներ, բանակաշինության գործին աջակից հարգարժան հայրենակիցներ, ավարտվում է 2012 թվականը, իր հետ շրջելով նաև հայկական բանակի տարեգրության
բազմաթիվ ձերբերումներով լի եւս մեկ էջ։ Հայ զինվորականն իր նվիրումի նպատակասլացության, գիտակցված պարտաճանաչության ու կարգապահության շնորհիվ Հայաստանին ու Արցախին նվիրեց խաղաղության, սահմանների անձեռմխելիության եւ սահմանամերձ շեներում անդորի պահպանման եւս մեկ տարի։ Ու մենք հպարտությամբ պիտի հիշենք նաև, որ 2012 թվականը հերթական տարին էր, երբ հայ զինվորը պահպանեց ոչ միայն իր հայրենիքի ու ստայդմ տարածաշրջանային խաղաղությունը, այլև աշխարհի թեժ կետերում, իդեմս մեր խաղապահների, մասնակիցը դարձավ հերթական բախումների բացառմանը։ Խաղաղության պահպանումը դեռ երկար ժամանակ կմնա Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գերխնդիրը, բայց նրա կատարումը մեզ չի խանգարում բանակարշինության ասպարեզում իրականացնել ապագային միտված ամենատարբեր նախաձեռնություններ։ Անցնող տարում ևս մենք մեծ առաջընթաց արձանագրեցինք զինված ուժերի կայուն զարգացման, Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից գերակա ուղղություններ հրճակված ռազմական կրթության համակարգի, հրամատարական բոլոր օղակների վերապատրաստման, ռազմաուսումնական հաստատությունների շրջանավարտների, գիտելիքների ու հմտությունների մակարդակի բարձրացման, ռազմական արդյունաբերական համալիրի զարգացման, սպառազինության ու մարտական տեխնիկայի արդեականացման գործում։ Շարունակեցինք առաջնագծի հետագա ամրացման, մարտական հենակետերի կահավորման, ինչպես նաև դիրքապահ զինվորների ծառայության, անվտանգության ապահովման և պայմանների բարելավման, ստորաբաժանումների և բոլոր մակարդակների, շտաբների պատրաստության որակի բարձրացման աշխատանքները։ Թեև աշխարհը ճարակած ֆինանսատնտեսական ճգնաժամին, մենք նոր առաջընթաց գրանցեցինք զորանացաշինության ու բնակարանաշինության ասպարեզներում, և իմ ամանորյա ուղերձը բազմաթիվ սպանների, ենթասպանների ու քաղաքացիական հատուկ ծառայողների ընտանիքներ այժմ դիտում են նոր բնակարաններում, շատ ու շատ ստորաբաժանումներ նորակառույց կամ հիմնովին նորակված զորանոցներում, իսկ զինվորական գործի հմտություններին ծանոթացել են տեխնիկապես արդիականացված զորավարժարաններում։ Կուտակված փորձի վերլուծության արդյունքում նոր մոտեցումներ որդեգրվեցին պայմանագրային զինվորական ծառայության ընդլայնման միջոցով առաջնագծի նորանոր հատվածների պաշտպանությունը բանակում արդեն իսկ փորձ ու գիտելիքներ ձերբերած երիտասարդներին վստահելու ուղղությամբ, ինչի արդյունքները կտեսնենք 2013 թվականին։ Բանակի հետագա հզորացման համար այս կարևոր խնդիրների լուծումը եղել և մնում է Հանրապետության նախագահի ու կառավարության ուշադրության կենտրոնում։ Իսկ պաշտպանության նախարարության ղեկավարությունն ամեն ինչ անում է հատկացվող միջոցներն ու առկա հնարավորությունները ճիշտ և նպատակային օգտագործելու համար։ Բանակը մեծ կառույց է, կան նաև թերություններ ու բաստողումներ, որոնք մենք չենք թաքցնում և հավաստիացնում են, որ դրանց վերացման ու հետայսու բացառման նպատակով ձեռնարկվող բոլոր միջոցառումները գտնվում են պաշտպանության նախարարության ղեկավարության ամենօրյա հսկողության ներքո։ 2012 թվականին շոշափելի ձեռբերումներ արձանագրվեցին նաև զինվորական կարգապահության և կանոնադրական հարաբերությունների ամրապնդման, բանակ ներթափանցող արատավոր բարքերի դեմ պայքարի գործում։ Լուրջ քայլեր կատարվեցին զինված ուժերի նկատմամբ հասարակական վերահսկողության մեխանիզմների կատարելագործման, բարեվարկության կանոնների ամրապնդման, արտակարգ պատահարների նվազեցման, կոռուպցիոն երևույթների ու հովանավորչության դեմ պայքարի, աճող սերնդի ռազմահինասիրական դաստիարակության ասպարեզներում։ Այս ամենին զուգընթաց մեծ աշխատանք իրականացվեց մեր անվտանգությունն ապահովող միջավայրն ընդլայնելու ուղղությամբ։ Խորացավ համագործակցությունը Եվրոպայում անվտանգության և համագործակցության կազմակերպության հետ։ Շարունակվեց մեր գործուն դերակատարությունը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում, ինչպես նաև Հյուսիսատլանտյան դաշինքի կողմից իրականացվող ծրագրերում։ Ընդլայնվեց ռազմական ու ռազմատեխնիկական համագործակցությունը մեր
ռազմավարական դաշնակից Ռուսաստանի դաշնության, բարեկամ ու գործընկեր Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ այլ պետությունների հետ։ Եվ այս ամենի շնորհիվ 2012 թվականը մեզ համար դարձավ մարտական ու մասնագիտական որակների, մարտական ղեկավարման հմտությունների, ստորաբաժանումների ու զորատեսակների գործողությունների ներդաշնակման, վարպետության հետագա կատարելագործման, պաշտպանական բարեփոխումների շարունակման տարի։ Սիրելի հայրենակիցներ, զինծառայողներ, ցավոք արտակուստ աննշան թվացող զանցանքների ու անփոփոխության պատճառով այս տարի ևս ունեցանք ողբերգական ելքով պատահարներ։ Իմ վշտակցությունը հայտնելով զոհված ու մահացած զինվորների հարազատներին, կիսելով նրանց ամփարատելի ցավը, հավաստիացնում եմ, որ ամեն ինչ արվում է նման դեպքերի բացառման համար։ 2012 թվականին ևս հարևան պետությունը չկարողացավ ձերբազատվել մեր պաշտպանությունում չեղած թույլ կետերի ապարդյուն որոնումներին տրվելու գայթակղությունից։ Բոլորս ենք հիշում ամռան սկզբի նրա կողմից Հայաստանի Հանրապետության սահմաններում ձեռնարկած ամենաիսկական արկածախնդրությունը եւ այն արժանի հակահարվածը, որն իսկույն ստացավ։ Հասկանալի է, որ երբ պետության իշխանությունները հայատյացությունը դարձնում են ներքին ու արտաքին քաղաքականության անկյունակար, երբ հերոսացնում են մարդասպանին, այդ օրինակ սադրանքներ առաջիկայում ևս կլինեն։ Դա մեզ պարտավորեցնում է ավելի զգոն ու մարտունակ լինել վստահորեն պահպանելու համար Հայաստանի ու Արցախի անվտանգությունը։ Հայաստանի Հանրապետության նախագահ զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյան նորերս վերստին հավաստեց, որ Արցախի հանդեպ որևէ ոտնձգության դեպքում նրա թիկունքի կկանգնեն ողջ Հայաստանն ու հայությունը և կդիմեն բոլոր միջոցներին։ Իսկ որ կարող ենք, կարծում եմ լավագույնս վկայեցին ինչպես պետական մարմինների մասնակցությամբ ու անձնակազմի լրահամալրմամբ անցկացված ռազմավարական զորավարժությունները, այնպես էլ փայլուն և միջազգային մեծ արձագանք ստացած մասնակցությունը Հայաստանում անցկացված փոխգործակցություն 2012 բազմազգ զորախաղերին ու ՆԱՏՕ-ի խաղապահ բազմազգ զորավարժություններին, որոնք դարձան բոլոր օղակների պատրաստության, զինված ուժերի կիրառման ու օպերացիաների մշակման հմտությունների հղվածության աներկբա վկայությունը։ Ամանորին ընդունված են նվերներ տալ ու նվերներ ստանալ, միմյանց մաղթել ամենայն բարիք ու առաջին հերթին խաղաղություն։ Մեր ունեցած ամենամեծ նվերն ու ամենամեծ ձեռբերումը հաղթական խաղաղությունն է, որը մենք չենք խնդրել, մեզ ոչ ոք չի տվել և մենք ոչ ոքից չենք ստացել։ Այն Հայաստանի ու Արցախի համար նվաճել ու պահպանում է հայկական բանակը։ Այս խաղաղությունը ձեռք է բերվել անօրինակ նվիրումի, խիզախության, ինքնազոհության ու անդառնալի կորուստների գնով։ Եվ գլուխ խոնարելով մեր զոհված մարտընկերների անմահ սխրանքի ու պայծառ հիշատակի առջև, արժանի մատուցելով պատերազմի ու բանակաշինության բոլոր մասնակիցների ունեցած ավանդին, հավաստիացնում եմ, որ մենք ամեն ինչ կանենք 2013 թվականը դարձնելու նոր հաջողությունների ձերբերման հերթական տարի։ Եվ բոլորիդ ու առաջին հերթին այժմ մարտական հենակետերում մեր հայրենիքի անդորը հսկող զինվորներին, ենթասպաններին ու սպաններին մաղթելով առողջություն, երջանկություն ու անձնական ու ծառայական նորանոր հաջողություններ, տարեմուտի իմ ուղերձն ավարտում եմ ավանդական ու յուրաքանչյուր հայ մարդու համար թերևս ամենաթանկ մաղթանքով. Խաղաղություն հեռավորած, խաղաղություն մերձավորած, խաղաղություն ամենեցուն։ Շնորհավոր նոր տարի և Սուրբ Ծնունդ։Եվ այսպես ազգային բանակի կենսագործունեության խորապատկերում փորձեցինք ուրվագծել այն կարևոր ուղղությունները, որոնք առանձնահատուկ են եղել 2012 թվականի համար։
Միաժամանակ դատելով ազգային բանակի անցնող տարվա կենսագործունեության արդյունքներից կարելի է արձանագրել. Չնայած հայ-ադրբեջանական շփման գծում հակառակորդի կողմից պարբերաբար իրականացված սադրանքներին ու ոտնձգություններին, մեր զինված ուժերն առաջին գծում լիովին վերահսկել են իրավիճակը, ապահովելով հայ ժողովրդի դարավոր երազանքի, անկախ պետականության անվտանգությունը։ Եվ ներկապահին էլ մեր զինծառայողներն իրենց տեղակայման վայրերում ու մարտական հենակետերում շարունակում են կատարել իրենց սահմանադրական պարտքը։ Ընդ որում նրանցից ոմանք առաջին անգամ են ամանորը դիրքերում դիմավորում, ոմանք ոչ, բայց բոլորի համար իրենց առաքելությունից վեր ոչինչ չկա։ Նրանք քաջգիտակցում են, որ իրենց հարազատ ժողովրդի հույսն են հավատն ու ապավենը։ Եվ մինչ ոտ կդնենք 2013 թվականի շեմից ներս, եկեք մեկ անգամ ևս արժանի մատուցենք այս պահին և ընդհանրապես առաջին գծում մեր անվտանգությունն ապահովող զինծառայողներին, միաժամանակ երախտիքի ու հպարտության զգացումով ոգեկոչելով իրենց կյանքը հայրենիքին նվիրաբերած հայորդիների հիշատակը, ջերմ սրտով ասենք, հայ ժողովուրդ, Հայաստանում և իսկ փյուրս աշխարհի, շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։